Օգոստոսի 16-ին ժրոժամ 15-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի աչքեսի թիկունքային մակերեսի կտրած ծակած վերք, գլխի պատրած վերք ախտորոշման բուժօգնության է դիմել 21-ամյա երիտասարդ։ Նա հիվանդանոցում հայտնել էր, որ վնասվածքներն ընկնելու հետևանք են։ Ոստիկանության հրազդանի բաժնի ծառայողները ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են, որ հրազդանցի երիտասարդի մարմնական վնասվածքները ընկնելու հետևանք Պարզվել է, որ օգոստոսի 15-ին ժամը 23-ի սահմաններում Հրազդան քաղաքի միկրոշրջան թաղամասի կիսական շինության մոտ ճանապարհը չզիջելու պատճառով վիճաբանություն է եղել հիվանդանոց տեղափոխվածի և 26-ամյա համակարգացու միջև։ Երիտասարդները հայհոյել, հարվածներ էին հասցրել իրար։ Այդ ընթացքում էլ 26-ամյա երիտասարդը դանակահարել էր 21-ամյա համակարգացուն։ Բացատրական աշխատանքի արդյունքում 26-ամյա երիտասարդը ներկայացել է Հրազդանի բաժին։ Նա հայտնել է, որ մարմնական վնասվածք պատճառել է ինքը և ներկայացրել է հանցագործության գործիք դանակը։ 26-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Կոտայքի մարզային քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։